Փառք Քրիստոսին, այսօր ուզում եմ միասին քննարկենք մի հետաքրքիր հարց Աստվածաշնչից, եւ հարցը պիտի վերաբերվի մայիս եւ որդի հարաբերությանը։ Ընդհանրապես, մենք սիրում ենք ասենք հայր եւ որդի հարաբերություն, որովհետեւ մանավանդ Մաղաքի համարգարության մեջ կա, որ պիտի ուղարկեմ Եղիա Մարգարեին, եւ նա պիտի հայրերի սիրտը որդիներին եւ որդիների սիրտը հայրերին, բայց այսօր մենք բերենք նաև հակառակ բևեռը՝ մայր եւ որդի հարաբերության։ Մայրը եւ իր պտուղը այդ հարաբերության մեջ։ Այսինքն մենք հիմա պիտի խոսենք միայն արվական ցեղի տղաների մասին, բայց պիտի պատկերացնենք դրա տակ նաև աղջիկներին։ Բայց մայր եւ զավակ, բարոմակ մայր եւ որդի հարաբերության։ 13-րդ գլուխ, դատավորած գիրք։ Իսրայելը ճգնաժամի մեջ էր։ Փրկության կարիք ունեին։ Իրանց ամբողջ ունեցվածքը ճշնամին հարստահարում էր տանում էր։ Ամբողջը։ Եվ այդ ամբողջի մեջ մենք նկատում ենք մի բան, որ Աստված ուղարկում էր մի դատավորի։ Դատավոր, որը պիտի փրկեր Իսրայելին։ Եվ այստեղ մենք տեսնում ենք նրա ծնողներին, որոնք որ զավակ չունեին։ Ով որ Իսրայելի մեջ զավակ չէր ունենում, նա կոչվում էր անիծված։ Եթե մենք Ղուկաս ավետարանի առաջի գլուխը կարդում ենք, մենք նկատում ենք, որ երբ որ Եղիսաբեթը որպես ծեր կին զավակ ունեցավ Հովանես Մկրտչին, նա ասեց. Աստված իմ խայտառակությունս ինձանից վեր առավ։ Իմ ամոթը ինձանից վեր առավ։ Այսինքն ինքը խայտառակված էր եւ ամոթը հար էր, ինչի՞ թեկուս քահանայպետի կին էր, բայց չէր ծնանում եւ դա ժողովրդի համար ինքանից ված կին էր։ Տերը փակել էր իր արգանդը ու ինքը չէր ծնանում։ Հիմա այստեղ իզ մարդիկ չէին ծնանում, իրանք զավակ չունեին եւ Աստված ուղարկեց հրեշտակին։ Եվ այս հրեշտակը եկավ կնոջ մոտ ու ասեց. «Զավակ պիտի ունենաս։ Անունը պիտի դնես Սամսոն»։ Եվ ասեց. «Հանկարծ դու խաղողի որդատունքի ոչինչ բան չունես, ոչ էլ ամուր խմիչքներ կօգտագործես, այսինքն գինի եւ օղի»։ Այն ժամանակ օղին անվանվում էր ցքի։ Ռուսեն սիկերա։ Ես շատ եմ մտածել այս հարցի վերաբերյալ, ու ես այս հարցն եմ նույնպես, երբ որ ես քննարկեցի, Սուրբ Օքին իմ միտքս, հայացքս սևեռեց հետևյալի վրա. Լավ, ասենք նրա զավակը պիտի լինի ուխտավոր, Սամսոնը պիտի լինի ուխտավոր մոր որովայնից, բայց ինչ կապ ունի մայրը սրա հետ, որ ինքը պիտի գինի եղողի չխմի եւ որսատունքի բերքից պիտի չուտի։ Համաձայն Թվոս գրքի 6-րդ գլխի եւ Թվոս գրքի 33-րդ գլխի, որտեղ որ մարդիկ ուխտ էին անում Աստծո հետ, նրանք անգամ խաղողի այդ ճամիչը պիտի չուտեին։ Արգելված էր։ Ուզում եմ այստեղ կանգնեմ, մի գեղեցիկ բան ասեմ մեր փրկչի մասին։ Փրկիչը խաչի վրա, երբ որ ասեց ծարավ եմ, ու երբ որ մեկը սպունգը թաթախեց ինչի մեջ, քացախի, նա համտեսեց ու չուզեցավ խմի։ Ինչ էր նշանակում սա, նա իրավունք չուներ դա խմելու։ Նա ուխտավոր էր, Քրիստոսը Աստծո ուխտավորն էր, նա իրավունք չուներ, բայց անգամ հանուն ինձ ու հանուն քեզ նա դա էլ համտեսեց։ Ինչպես Քրիստոսը իրավունք չուներ որպես ուխտավոր մեռելին դիպչելու, ինչպես Քրիստոսը որպես ուխտավոր իրավունք չուներ բորոտին դիպչելու, ինչպես Քրիստոսը որպես ուխտավոր իրավունք չուներ որևէ մեղավորի հետ շփվելու, նույնիսկ տերատես կինը, արյան տերատեսություն ունեցող կինը 12 տարի, որը որ Քրիստոսին դիպավ, նա իրավունք չուներ նրան դիպչելու, որովհետև ուխտավորի ուխտը դադարում էր դրանով, բայց արյան տերատեսություն ունեցող կինը դիպչում էր, բժշկվում էր, նա դիպչում էր բորոտին, բորոտը բժշկվում էր, նա դիպչում էր մեռելին, մեռելը հարություն էր առնում, այստեղ էլ նա դիպավ քացախին, համտեսեց իմ ու քեզ համար։ Ես ուզում եմ ցույց տամ նրա գեղեցիկ մեծությունը։ Գնանք մեր մտքին։ Եվ այսպես, այս կնոջը ասում է, որ դու պիտի չհամտեսես, բայց ինչու՞։ Որպեսզի մենք հասկանանք ինչու, բերեք մենք գնանք ծննդոց գիրք։
Եվ այսպես ծննդոց գրքի մեջ մենք հանդիպում ենք մի հետաքրքիր տեսարանի։ Դա է Եվայի մեր նախամոր ծննդաբերությունը, որպես երկու մեծ պերսոնաների։ Ես համոզված եմ, որ մինչև Կայենը եւ Հաբելը նրանք արդեն զավակներ ունեին ծնված, բայց ինչու ֆիքսվեց այստեղ Կայենի եւ Հաբելի վերաբերյալ, որովհետեւ սրանք անձնավորություններ էին, որոնք որ սերունդների ներկայացուցիչներ էին, արդարների եւ մեղավորների։ Հիմա մենք կարդանք 4-րդ գլուխ ծննդոց գիրք, կարդում ենք առաջի խոսքից. Եվ Ադամը դիցավ իր կինը Եվան, եւ նա հղացավ եւ ծնեց Կայենը եւ ասեց. Խնդրում եմ ձեզ, ինձ օգնեք այս հարցի մեջ, ինձ ասեք, ով էր ասողը, եւ ասեց, ով պիտի ասի, ով էր ասողը, գրված է Ադամը գիցավ իր կինը եւ նա հղացավ ու ծնեց Կայենը եւ ասեց, ով էր ասողը, Եվան, Եվայի մասին չի խոսքը, բայց ինչի եք լռում, Եվան պիտի ասեր, Եվ ասեց, այսինքն մայրը ծնելուց հետո ասեց, ուզում եմ այս ասեմ խոսքի վրա ուշացում դարձնեք, մայրը ասեց, ինչ ասեց մայրը, գրված այսպես, մարդ ստացա Եհովայով, եւ դարձյալ ծնեց նրա եղբայրը Հաբելը, եւ Հաբելը ոչխարների հովիվ էր, բայց Կայենը երկլագործ էր։ Ուրեմն մենք նկատում ենք, որ Հաբելի ծնվելու ժամանակ մայրը ոչինչ չասեց, բայց Կայենը ծնվելու ժամանակ նա ասեց, մարդ ստացա Եհովայով։ Տեր իմ հայացք ուղղեց սրա վրա, որ մոր ասած խոսքը մարգարեական էր։ Նա Հաբելի վրա լռեց, բայց Կայենի մասին նա բան ասեց։ Հետո կգա մի պարագա, որտեղ որ Կայենը իր եղբորը Հաբելին կսպանի, բայց Հաբելի մասին գրված է, որ անիկ արդար էր, բայց չգիտես ինչու մայրը արդարի մասին ոչինչ չասեց, բայց նա ասեց մեկի մասին, որը մարդասպան պիտի դառնար։ Եվ ահա ցան սերունդներ, ծնվեցին մարդիկ, եւ Աստվածաշունչ Մատյանը ծննդոց գրքի 4-րդ գլխի վերջում դարձյալ խոսում է Եվայի մասին։ Բերեք կարդանք այդ տեղամասը, գրված է այսպես 25-րդ խոսքից. Եվ Ադամը դարձյալ գիտաց իր կնոջը, եւ նա մի որդի ծնեց, եւ նրա անունը կոչեց Սեթ։ Շարունակում ենք, որովհետև ասեց, այսինքն անունը կոչեց Սեթ, որովհետև ասեց, այսինքն Եվայի ասելն էր պատճառը, որ անունը Սեթ դրվեցավ։ Ուշադրեցեք, Սեթ դրա հոգեբանությունը ինչ է, այսինքն մայրը նորից խոսեց, այն մայրը հասկացավ, դիտակցեց, որ իր խոսքը մարգարեական էր իր որդու վերաբերյալ, մայրը հասկացավ, որ ինքը Հաբելի մասին ուներ ասելու ու չասեց, նա պիտի ասեր Հաբելի մասին բան, նա ուներ խոսք ասելու նրա կյանքի մեջ, ինչ պիտի ասեր մայրը, շարունակենք, տեսնենք, որ Սեթը ծնվեց, ինչ կատարվեց, որ նա ասեց, որ նրա անունը Սեթ լինի, գրված է այսպես, եւ նրա անունը կոչեց Սեթ, որովհետեւ ասեց, Աստված ինձ մեկ ուրիշ սերունդ տվավ Հաբելի փոխանակ, որին սպանեց Կայենը, եւ Սեթին էլ մի որդի ծնվեցավ, եւ նրա անունը կոչեց Ենոս, այն ժամանակ սկսվեցավ Եհովայի անունը կանչել։ Ասեմ ձեզ, որ Եհովայի անունը չէր կանչվում ոչ եդեմական պարտեզի մեջ, ոչ եդեմական պարտեզից դուրս։ Աստված մարդու հետ ապրում էր մտերմություն, Աստված մարդու հետ ընկերություն էր անում, բայց մարդը Եհովայի անունը չէր կանչում, սա նշանակում է, որ ես ու Անդրանիկը իրար հետ ընկերություն ենք անում, ես անդա դեպի Անդրանիկը, անդա դեպի Անդրանիկը, բայց Անդրանիկը ոչ մի անգամ ինձ չի զանգում ու չի կանչում, ինձ մանով չի զբաղվում, որովհետև ես Անդրանիկի կարիք ունեմ, իսկ ինքը իմ կարիքը չունի։ Եթե ինքը իմ կարիք ունենա, ուրեմն ինքը երախոսը կվերցնի եւ կզանգի ասի, որտեղ ես, ինչու չես երևում։ Եվ այսպես Ադամի մոտ գալիս էր Աստված, որտեղ Աստված Ադամի կարիք ուներ, բայց Ադամը Եհովայի անունը չէր կանչում։ Սարսափելի է սա, որ Աստված Սուրբ Հոգով անդադ ներգործի մարդու կյանքի մեջ, ու մարդը երբեք չփնտրի Տերոջը դեմքը, իսկ Սաղմոսերքուն ասում է, փնտրեցեք Տերոջը, Եվանոս զորությունը, փնտրեցեք Տերոջը դեմքը միշտ։
Մարդը պետք է փնտրի Տեր Օջը, գործ կարաքելոց թղթի, 17-րդ գլխում նույնպես արդեն կիքարոզի մեջ, Պողոս Առաքյալը ասում է, որ Աստված մարդ կանց դրեց խավարի ժամանակներում, խավար տեղամասերում, որպեսզի մարդիկ փնտրեն Աստու ներկայությունը խարխապելով, թեկուզ եւ ինքը նրանցից հեռու չէ, Աստված մարդուց հեռու չէ, բայց դրեց խավարի մեջ, որպեսզի մարդը փնտրի Աստուն, Աստված ուզում է, որ իրեն փնտրեն, Աստված ուզում է, որ ինչ-որ մեկին պետք լինի, բայց անկած արարիչը ոչ մեկին պետք չի։ Եվ ահա այստեղ Եվան սխալ ուղղեց։ Եվան ասեց. «Մարդ ստացա, սերունդ ստացա Հաբելի փոխարեն սերունդ»։ Սերունդ, այսինքն Սեթը փոխարինեց Հաբելի արդար սերունդին։ Եվ Սեթը ծնեց մի տղա, որի անունը դրեց Ենովս։ Եվ միայն Ենովսի օրոք սկսվեցին կանչել Եհովայի անունը։ Ինչ էր սա։ Հոգևոր գրադացիա, հոգևոր աճ, հոգևոր ծաղկունք, հոգևոր նորոգում մարդկանց կյանքի մեջ, մարդիկ հասկացան անկումը, հասկացան, որ Աստուն պիտի փնտրեն, հասկացան, որ Տերոջ անունը պիտի կանչեն, պիտի գնան։ Եվ խիստ կարևոր էր մոր ներգործությունը այս հարցի մեջ, մայրը, որով այնի մեջ արդեն պիտի սներ այս անձնավորությանը։ Այս հարցը նոր ուղտի մեջ մենք նկատում ենք, երբ որ Պողոս Առաքյալը Թիմոթեոսին գրում է, որ այն հավատքը, որ քո մոր մեջ էր, և քո տատի մեջ, և Նիկեի, և Լոիդեի, մեկը մայրն էր, մեկը տատը, հույս ունեմ, որ նա և քո մեջ է։ Ինչ է նշանակում, որ և Նիկեից, և Լոիդեից պիտի այդ հավատքը փոխանցվեր Թիմոթեոսին, որ իմաստով այդպես էր, որ մայրը ունակ էր սա փոխանցելու։ Բայց ինչպես, բերեք նորից գնանք Սամսոնի մոր մոտ։ Եվ այսպես, Աստված նրան ասեց, դու գինի եւ օղի չխմես եւ որդատունքի բերքի չուտես, որովհետեւ քո մեջ, որ պիտի հեղանաս, նա սուրբ է, նա Աստծո նվիրյալն է, նա Աստծո ուխտավորն է։ Բանից պարզվում է, մայրը, եթե ինքը չհասկանար ինչ է Աստծո ուխտը, գենետիկական մակարդակի վրա չէր կարա փոխանցի իր պտղին։ Մայրը այնքան կարևոր օղակ է, այնքան կարևոր տեղ է մայրը, որ մայրը գենետիկորեն կարողանում էր հավատքը, հոգևորությունը փոխանցի իր զավակին, որը դեռ չէր ծնվել, և կարող էր չծնված արդեն պղծել նրան։ Ահա Մարիամի և Էլիզաբետի հանդիպման գաղտնիքը։ Ահա երբ որ Մարիամը 3 ամսվա հղի լինելով Քրիստոսով գնաց Էլիզաբետի այդ հանդիպման, Էլիզաբետի 6 ամսյա պտուղը իր որովայնի մեջ խաղաց։ Ինչի՞, որովհետև երկուսներ հոգևոր էին, եւ Մարիամներ հոգևոր, եւ Եղիսաբետներ հոգևոր։ Եղիսաբետը կահանայի պետի կին էր, Մարիամը սովորական մի աղջիկ, աղջնակ, որի խոնարհությունը շարժել էր երկինքը, որտեղից ես գիտեմ, միգուցե պապս է ինձ պատմել, չէ, Ղուկաս ավետարանի հետ մասին գրում է, որ երբ որ Մարիամը սկսում է Տերոջը փառավորել, Մարիամը մարգարեանում է եւ ասում է. «Призрел на смирение рабы своей». Աստված վերևից նայեց ու տեսավ խոնարությունը եւ հեզությունը իր աղախնուհու, եթե ուղակի թարգմանենք իր ստուրկուհու։ Այսինքն նա հեզ էր ու խոնար Տերոջը առջև, եւ Աստված հենց նմանին պիտի տար այդ հոգևոր պտուղը, եւ այսպես այդ հոգևորությունը ունեցողը, այդ հոգևորությունը պիտի փոխանցեր իր զավակին, եւ Եղիսաբեթի հոգևորությունն է ցողը, ինքը պիտի փոխանցեր իր զավակին։ Հովանես Մկրտչի, Հովանես Մկրտիչը հենց այն ստեղից չթռավ ու չասեց. «Ես Հովանես Մկրտիչն եմ, սրանից հետո ես գնում եմ մկրտելու հորդանանում»։ Ինչ որ բանն է տեսնում էր մորից, ինչ որ բանն է հասկանում էր մորից, մայրը տիտանական, խոր ստրատեգիական նշանակություն ունի որդու ես պատխի համար։ Սա խիստ կարևոր է, մենք պետք է հասկանանք, եւ մեր մայրերը որպես հոգեվորություն սա փոխանցում են իրենց զավակներին, մանավանդ տղաներին։ Նրանք փոխանցում են, նրանք փոխանցում են, նրանք փոխանցում են, Աստված դրել է մեծ խորհուրդ, երկնային խորհուրդ է սա։ Ինքը կինը արդեն Աստվածային խորհուրդ է, որովհետեւ կնոջ մեջ, երբ որ կա զավակ, կինը նշանակում է Աստծո խորհուրդն է, որ իր մեջ ունի կյանք, պտուղ, այսինքն Աստծո մեջ էր կյանքը եւ հայտնվեց մեզ, մեզան մեր մեջ, այսինքն Աստված հղի էր մեզանով, որ նա ծնվեց, ծնեց մարդկությունը։ Սա խորհուրդ է, սա մեծ խորհուրդ է, եւ այն մարդը, որը կինը չի գնահատում որպես կին, որ Աստվածային խորհուրդ ունի, նա անմիտ անձնավորություն է, բայց կինն էլ
Երբ որ դառնում է մայր, պիտի հասկանա, թե ինչ կարևոր է իր դիրքը իր սերունդի դաստիարակության համար։ Ահա պատճառը, որ Աստվածն է խորոք ասեց Սամսոնի մորը. Գինի եւ ողի չխմես։ Բերեք կանգնեք այստեղ։ Հավանայեք, Սամսոնը պիտի մտներ ուխտի մեջ, լավ համաձայն եմ։ Բա մայրը, մայրը արդեն այդ ուխտի մեջ էր մտած։ Մայրը, որը համաձայնվել էր այդ սերմը իր մեջ ընդունելու, նա արդեն այդ ուխտի մեջ էր։ Բացառակ ուխտ չէր, Սամսոնը ուխտավոր էր, բայց մայրը արդեն այդ ուխտի մեջ էր, որտեղ մայրը արդեն ուխտի օրենքները պահելու պարտավոր էր։ Չլինելով Աստծո ուխտավորը, մայրը այդ ուխտի օրենքներով պիտի ապրեր, մինչև իր պտուղը ծնվեր։ Սա մի գեղեցիկ բան է, որ մենք տեսնում ենք Աստվածաշնչի մեջ։ Ահա ինչ կարևոր է, որ մայրը հասկանա, որ ինչ պիտի ասի իր զավակի վերաբերյալ, ինչպես անամտացում իր զավակի ծննդի վերաբերյալ, ինչ սերունդ է ինքը տալիս աշխարհին, ինչու է այդ սերունդը գալիս, եւ ինչ պարտականություններ ունի մայրը իր սերունդի վերաբերյալ ընդհանրապես իր կյանքի մեջ, թե մայրը ծնեց եւ ավարտվեց, վերջացավ, մայրամին ասվեց այս խոսքերը, քո սրտե տալ սուրմը պիտի անցնի, ստորակետ, որպեսի բազում սրտերի խորհուրդներ իմանաս։ Է մայրամի շատ պետքներ, որ ինքը բազում սրտերի խորհուրդներ իմանար։ Նրա շատ պետքներ դա, որ գնար այդ խորհուրդները իմանար։ Էսուն ինչու էր ասպաստման մարգարեություն տալիս նրան, որ նրա սրտով սուրմը պետք է ասնի, որպեսի բազում սրտերի խորհուրդներ իմանա։ Պատճառը մի բան էր։ Կգար մի պարագա, որ այն անձնավորությունը, որը համաձայնվել էր գնալ մի էքսցենտրիկ անօրինական ճանապարով, որովհետև նրա հաղիությունը արդեն անօրինական դիրք էր Իսրայելին տված օրենքի վերաբերյալ։ Նրան քարերով պիտի սպանեին դրա հիման վրա։ Նա տվել էր իր համաձայնությունը մեռնելու։ Մարդը պիտի հասկանար սա, եւ Սամսոնի մայրը, եթե չմեռներ օղու համար, եթե նա չմեռներ ցքի համար, գինու համար, եթե նա չմեռներ խաղողի բերքի համար, եթե նա չմեռներ աշխարհի կետ դիրքերի համար, Սամսոնը որպես նազովրեցի չէր ծնվի։ Եվ Սամսոնը այդ հոգևոր մահը պիտի մորից ժառանգեր։ Սամսոնը սա չհասկացավ, բռնեցին, կուրացրեցին, կապեցին, տարան, ծաղրեցին, ըշի երկնախարը պտտեց, բայց Սամսոնը վերջում հասկացավ, որ նա պիտի մեռնի, եւ Սամսոնի վերջի խոսքերը սրանք էին. «Մեռի իմ անձս փղշտացիների հետ»։ Այս պտուղը պիտի լիներ շուտ։ Պողոս առաքյալը ասում է. «Ես պարծենալու բան չունեմ, եթե պարծենամ, պիտի պարծենամ Քրիստոսի խաչով, որով ես խաչված եմ այս աշխարհի համար, եւ այս աշխարհը խաչված է ինձ համար»։ Մեռած, Պողոս ասում է, ես ամեն օր կմեռնեմ, եթե մենք ամենօրյա մահ չունենանք, մենք չենք կարողանա այս աշխարհի մեջ հաղթող դուրս գանք, չենք կարողանա, այս աշխարհը մեզ կուլ կտա։ Եթե ոչ միտեղ, ապա մեր մտքերի մեջ, եթե ոչ միտեղ, մեր զգացմունքների մեջ, եթե ոչ միտեղ, մենք այնքան տեղեր ունենք ֆայթակելու, մենք ոչ կարող դիվային աշխարհին հաղթենք, եթե մեռած չլնենք, որովհետև եթե մենք մեռած չլնենք, Աստծո հոգին չի կարողանա մեր կյանքում գործի եւ Աստծո կյանքը մեր վեց ցույց տա։ Դրա համար մայրը խիստ կարևոր օղակ է, որով այդ հոգեվորությունը փոխանցվում է իր որդուն։ Ամեն։ Իր զավակին, իր դստերը, իր կյանքի օրինակը խիստ կարևոր է։ Ու երբ որ մենք գնում ենք հրութ գրքի մեջ, մենք նկատում ենք, որ Նոեմինը հենց այդպեսի կին էր։ Նոեմինը կարողացավ մնա եւ Նոեմինը կարողացավ ծնի հրութին։ Նոեմինը մեռած է այդ աշխարհի համար, նրա մամուսինը մահացավ, նրա երկու որդիները մահացան։ Մի հարցը թողեց հեռացավ, բայց մեկը մնաց նրա հետ եւ հարցը կեսուրից բան էր սովորել։ Հարցը սկեսորը ասեց. «Ես քեզանից չեմ հեռանա»։ «Ու դու կգնաս, ես կգամ»։ «Քո Աստվածը իմ Աստվածը, քո ժողովուրդը իմ ժողովուրդը»։ «Որտեղ դու կմեռնես»։ «Այնտեղ ես կմեռնեմ»։ «Այս ինչ գեղեցիկ է սա»։ «Այս ինչ մահվան մասին է խոսքը»։ «Ինչ մահվան, հոգևոր մահ, որտեղ որ մարդը եթե չմեռնի, ինքը չի կարողանա բերի պատուխ եւ այդ պատխի արգասիքը, եւ այդ պատխի այդ ագմեցությունը երևաց, որ հրութը դարձավ Քրիստոսի ապուտատը»։ Եվ ահա մի փոքր մենք կարդում ենք Մատթեոս Ավետարանի առաջի գլուխը, Քրիստոսի ծննդաբանության մեջ մենք կարդում ենք նաեւ հրութի մասին, որը Պողոսիկին դարձավ։ Եվ ի՞նչ կարող ես դու որպես մայր, ի՞նչ կարևոր ես դու որպես մայր։ Եվ դու հասկանում ես, որ քո ծննդաբերությունը, քո խոսքը մարգարեական ազդեցություն է թողնում քո սերունդի վրա։
Ուրեմն մայրերը պետք է սովորեն խոսել, ուրեմն մայրերը պետք է սովորեն ապրել, մայրերը պետք է սովորեն մշակել իրանց մտքերը, ճիշտ արտահայտել, որպեսզի իրանց ցերունդը ձևավորի եւ իրանց մեջ եւ իրանցից դուրս ձևավորվի եւ մայրերի պարտականությունը որդիների հանդեպ չի վերջանում նրա աղոթքները, նրա սոմապահությունները, նրա զգտումները, ոչ թե նրա երկչոտությունը, այլ նրա ապահով սպասարկումը երկնքից, բացել ատալիս երկնքի դուրը, որպեսզի շարունակի այդ պտուղը իր հոգևոր պատկաբերությունը երկրի վրա։ Որպես Սամսոնը կարողանա իր ատանքը շարունակի ճիշտ ձևով, որպես Սեթը կարողանա սնի Ենոսին եւ Ենոսի օրոք սկսեն Եհովա Իանուը կանչել ու փառք Քրիստոսին դրա համար։ Այսօր ես ուզեցա, որպեսզի մենք միասին քննարկենք այս հարցը մայրեր եւ պտուղների վերաբերյալ։ Եվ թող այսօր լինի իհարկե հեշտակ նաեւ մեր նուշիկ մայրիկի ինչի, որովհետեւ ես հիշում եմ, որ իրա բերանից մենակ Քրիստոս խոսն էր դուրս գալիս։ Տարօրինակ մի զարմանալի անձնավորություն։ Մեն Քրիստոս շատ հաճելի էր, ասենք իր ներկայությունը բոլորիս կյանքում, իմ կյանքում։ Խնդրում եմ կանգնենք ոտքի աղոթքի այս թեմայից հետո։ Փառք Քրիստոսին,